Ալիև Էրդողան եղբայրական սիրավեպն ամրապնդվում է նաև համատեղ բիզնես նախագծերով Արցախի օկուպացված տարածքներում։ Թուրքիան Ադրբեջանին լուրջ ռազմական օգնություն է ցուցաբերել, հիմա Բաքուն շնորհակալություն է հայտնում դրա համար։ Ադրբեջանական ընդդիմադիր լրատվամիջոցների հետազոտությունները պարզել են, որ բռնապետ առաջնորդներին միավորում է ոչ միայն մեկ ազգ երկու պետություն թեզը, այլև բիզնես շահերը։ Բացառապես Ալիևի ու Էրդողանի ընտանիքներին են պատկանում ընկերությունները, որոնք ակտիվ ներգրավված են բռնազավթված տարածքներում ընթացող շինարարական ծրագրերում, կնքվում են միլիոնավոր դոլարների պայմանագրեր։ Քաշաթաղում նորաբաց գյուղատնտեսական համալիրում Էրդողանի ընտանիքի անդամները Ալիևների գործընկերներն են։ Մեկ տարի առաջ են հիմնել Դոստ, թարգմանաբար ընկերություն Ագրոպարկը։ Կովսականում նոր օդանավակայանի բացումից անմիջապես հետո Էրդողանն ու Ալիևը այցելել են իրենց անասնաֆերմա։ 100 միլիոն դոլար արժողությամբ ֆերմայում կբուծեն միջև 10,000 գլուխանասուն։ Երևում է մսի որակից առաջնորդները գոհ են։ Էրդողանին ուղեկցում էր Դոստ Ծիրաատի սեփականատեր ու միակ բաժնետեր Աբդուլքադիր Կարագյոզը։ Նա Էրդողանի եղբոր Մուստաֆայի դստեր ամուսինն է։ Հաջող ամուսնությունից հետո է բախտը նրան ժպտացել ու մոնոպոլ դիրքի հասցրել։ Նույն հարսանեկից ընդամենը 1 տարի անց Էրդողանների Գերդաստանի մյուս ներկայացուցիչները Թուրքիայի նախագահի երկու զարմիկները դարձել են Դոստ Ծիրաատի բաժնետեր։ Նրանք են Մուստաֆայի որդի Ուսամ Էրդողանը եւ նախագահի քրոջ որդի Ահմեդ Էնես Իլգենը։ Ադրբեջանական կողմից ներդրող է Փաշա Ինվեստմենթը, որը մտնում է Փաշա Հոլդինգի մեջ։ Այն միավորում է Ալիևի կնոջ Ադրբեջանի առաջին փոխնախագահ ու Փաշայևների ընտանիքի ամենաազդեցիկ ներկայացուցիչ Մեհրիբան Ալիևային պատկանող բոլոր ընկերությունները։ Այստեղ էլ է Մեհրիբանը այսպես կոչված փայ մտել։ Ագրոպարկում արածող անասուններից ոչ հեռու Էրդողանը Կարագյոզին անվանել է տարածքի գլխավոր դեմք ու հույս հայտնել, որ անասնաֆերման կընդլայնվի, եղբոր Փեսայի ցանկությունները կկատարվեն։ Փեսան համեստություն չի արել ու խոստացել է կընդլայնվեն դեպի Բերձոր։ Արցախի զավթած հողերում Էրդողանին ուղեկցում էին մտերիմ եւս 3 հայտնի թուրք գործարարներ։ Նրանցից երկուսը պայմանագրեր են ստացել ճանապարհների կառուցման եւ 3 հանքի շահագործման համար, մեկից ոսկի, մյուսից պղինձ արդյունահանելու նպատակով։ Նրանք են կառուցելու 180 միլիոն դոլարանոց հորադիզ աղբենդ երկաթգիծը, որը ըստ թուրքական երազանքի մաս է կազմում այսպես կոչված Զանգեզուրի միջանցքին։ Բաքվում Թուրքիայի դեսպանատան տվյալով Ղարաբաղում աշխատում է թուրքական մոտ 30 ընկերություն ու արդեն 1 միլիարդ դոլար են ներդրել։ Ադրբեջանի կառավարությունը նույն տարածքներում վերակառուցման նախագծերին հատկացրել է գրեթե 2.9 միլիարդ դոլար։ Տվյալներ այն մասին, թե որ երկրների ընկերություններն են մրցույթներ շահել, չեն հրապարակվել, սակայն հետաքննող լրագրողները պարզել են Իտալիա, Իսրայել, Մեծ Բրիտանիա։ Իհարկե, հաղթած տենդերների թվով առաջատարը Թուրքիան է։ Դեռ 2021 թվականի փետրվարին էր Ալիևը նախազգուշացրել ադրբեջանցի օլիգարխներին, որ հեռու մնան Ղարաբաղից, ակնարկելով, որ այստեղ իրենց մասնաբաժինը չեն ունենա։ Բաքվի վերահսկողությանն անցած տարածքները մնացին Ադրբեջանի եւ Թուրքիայի իշխող կլաններին, հավանաբար նաեւ փողերի լվացման հեռահաշ նպատակով։ Էսթեր Մեսրոպյան, Էպիկենտրոն։